Բարձր ցարգելի հայրենակիցներ, եթերում նայան տապանի 60-ը փակագծերը հաղորդաշարն է։ Տաղավարում հյուրընկալել եմ ազատամարտիկների եւ զորացրված ինձարայողների իրավունքների պաշտպանության հասարակական կազմակերպության նախագահ Պայստազորի փոխգնդապետ Ռազմիկ Ռուշանյանին։ Բարևձեզ, պարոն Ռուշանյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Ես էլ եմ շնորհակալ։ Պարոն Ռուշանյան, մի փոքր անդրադարձ կատարենք, ինչ տպավորություններ ունեք երեք Մոսկվայում Փաշինյան, Ալիև, Պուտին այդ հանդիպումից եւ որոշակի բանավեճ ստացվեց եւ ինչ հասկացանք մենք, դե պաշտոնական ոչ մի տվյալներ չկան ամեն դեպքում հայտարարությունների տեսքով կամ ինչ-որ տեղեկության, բայց ինչի մասին էր խոսքը, մենք ինչ հասկացանք։ Ես ընդհանրապես ուզում եմ այսօր խոսայի ռազմական արդյունաբերության համար կապված պրոբլեմների հետ։ Կխոսենք ձեր տեսակետից, որը վերաբերում է իշխանության պահպատկին, բայց Մոսկվային անդրադառնալով մենք հիշենք մի ուրիշ մոմենտ էլ, ուրիշ իրադարձուն էլ Մինսկում տեղ ունեցավ ՀԱՊ կազմակերպության պաշտպանության նախարարների հանդիպումը, որին չէր մասնակցում մեր պաշտպանության նախարարությունը։ Փոխնախարարն էր գնացել, ներկայացել, ուրիշ ոչինչ, ինքան դեռ ոչ մի բան դեռ չէր խաղում։ Այդ արդեն իմ մոտ այս տպավորությունը առաջացավ, որ Հայաստանը սկսել է արդեն ՀԱՊԿ-ից դուրս գալու իր պրոցեսը, բայց միայնույն ժամանակ էլ նախարարների հանդիպմանը չմասնակցելու այդ բանի ծանր հետևանքները ոսմորթ հետ վերացնելու համար Նիկոլ Փաշինյանը գնաց Մոսկվա։ Դա իմ անձնական տեսակետն է, ինչ որ ես հասկացել եմ, չնայած Նիկոլ Փաշինյանը ցալի ես գնամ, դեռ գնալ ես չեմ ընդունում, որտեղ պետք չի վախենալ, ուղղակի պետք ասեց ռադելու ու վсё, բավ ինչ որ է գնաց ընդեղ, հանդիպման ժամանակ ես օրինակ շատ ուրախ էի, որ Նիկոլ Փաշինյանը չգնաց ոչ մի զիջումների, հակառակը Ալիևը բացեց արդեն բացահայտ ձևով Պուտինի դեմքը, հիշում եք, որ ընդեղ Զագեզուրի միջանցքի մասին, երբ որ Ալիևը հաղորդում տարածեց, Փաշինյան ասեց, որ միջանցքային դրամաբանություն կա միայն Լաչինի միջանցքի պահով, Ալիևը ասեց, որ դա իրանց ծրագիր, բան իրանց ծրագիրն է, որը պաշտպանում է Պուտինը։ Իսկ ամբողջ այդ տարիները, բան այդ ամիսների ընթացքում, ինչի ամիսներ, նույնիսկ տարուց ավելել, մեր որոշ վայ քաղաքական գործիչներ եւ նրանց ծհարող ուժերը աղմուկ են գցել, որ Զանգեզուր միջանցք են տալիս, սիրելի ռուսասերներ, ռուսամերներ, ռուսամորներ, հիմա տեսակով է տալիս։ Բայց ես չէ ուզի այդպես բանի վրա ամեն ինչ վերջացնեի, ուղղակի ամեն դեպքում դուք այդ հանդիպումը որոշակի ձևով դրական է գնահատում, որտեղ Փաշինյանը ինձ համար այն դրական ազդեցություն թողեց, ուրիշ ոչ մի բան։ Հետևանքները հետո ինչպես է, հետևանքներ ոչ բանը չեն ու դասը թա արդեն ինչ որ ասում են, արդեն եթե հետևանքները ինչ պետք լինի, սրանից վատ չի լինի։ Չէ, Ադրբեջան, ես չեմ կարծում, որ Ադրբեջանը կարա պատերազմ սկսի, հա կրակոցներ կան ու կլինեն, բայց պատերազմը ինչ որ չեմ հավատում, Ռուսաստանի կողմից միակ բանը, որ կարա անի, արդեն անում է Լարսում, էլ ինչ կարա անի, գազ չտալ, գազ առնել անջատել էր, այսքան հա հիմա գազ այդքան կարիք չկա էլ երկրում, նկատի ունեք ցրտերի հետ կապված, էլ գազ այդքան արդյունաբերության համար մի քիչ լավ չէ, բնակության համար, որ գազ չլինի կվարտիաները մտած ասած ապրոններ համար, բայց ոչինչ, եթե ամբողջ 5 տարի առած գազի լույսի ջրի, որ ապրել ենք,
Հիմա չեն կարող ընդամենը 5 ամիս, եթե պետք կլի դիմանալ։ Սա ևս մեկ անգամ ապացուցեց, որ մենք պետք է ուժեղանանք եւ հնարանանք։ Այո, ուժեղանանք։ Իսկ ուժեղության հիմքը այն ընկերը, այն գործընկերը, այն հավատքը։ Ուժեղության հիմքը մեր միասնությունն է։ Եվ մեր ռազմարդյունաբերությունը, որ մենք իհարկե, եթե լինենք միասնական, աշխատենք միասնական, ամեն ինչ կունենանք, բայց այն պայմանում, երբ որ ասում են Նիկոլը, վերմաթում կներեք, չեմ ուզում կոպիտ արտահայտվածնեմ, Նիկոլը ի՞նչ չէ տարում բացարձակապես։ Ես էլ կրկնում եմ, որ ես Նիկոլին դեմ եմ քվիարկե։ Քվիարկում եմ, էլի դեմ եմ քվիարկելու։ Բայց արեք ամեն ինչ ճիշտ ու հասկանանք, էլի, հասկանալու համար էլ մտած փոքր օրինակից վերցնենք։ Եթե մարդ հիվանդ է, գնում է բժշկի մոտ, բժիշկը հարցում է, քո որտեղ նա ցավում, այդ մարդու թևն է ցավում, ասում է քամաքսա ցավում, բժիշկը ոնց իրա թևի վրա բուժում անի։ Մենք արդեն ճիշտ է ազնվում իրար հետ խոսանք, ոչ թե ինչ որ ամբիցիաներ փորձենք տանել առաջ, որ իմանանք ճիշտ ախտորոշել, ճիշտ բուժում տալ, բայց մեզ հարկավոր է միասնություն։ Դրա համար շատ ես որ ուզում եմ խոսել ռազմական արդյունաբերություն, ասում եմ այդ վերջում կանդրադառնամ դրան, ուղղակի մի քիչ անդրադառնամ ուրիշ հարցերի, որը ես վեց մեր բաժանման հիմքն է։ Օրինակ, ասում են Նիկոլա միջանցքա տալիս, վերջը պարզապ երեք, թե միջանցքը ով է տալիս։ Եվ Փաշինյանը նախորդ օրն էլ հայտարարեց, որ ինքը չի ստորին նման փաստ։ Այո, չէ, բայց միջև ինչքան հայտարարում էր, մեկը անդիմադիր կոչվածները, այդ ես նկատի ունեմ Ղարաբաղյան կլանը իր բոլոր կոնգլոմերատներով վերցրած, կամ կաճացած ռուսամերները, ասում են, որ չէ, սուտ է ասում, Փաշինյանը սուտ է ասում, բայց երեք արդեն իրականում ապացուցավ, որ ամեն ինչ ճիշտ է, մեր այդ ռուսամեր կոչվածները իրան կատարում են իրաց պապայի հրանգը, ստեղ իրավիճակը խարխլելու համար։ Հաջորդ հարցը, նորդ եմ ասում ժողովուրդ, պետք չէ բան անել։ Եթե տեսնեք, որ դուք սխալ եք, ոչ թե դրանից լեք ուրիշ գործողությունները սկսեք, այլ սուստ նստեք ձեր տեղը, թողեք մենք այդ գործը անենք, նաև Նիկոլին հեռացնել նա, չնայած պետք է հեռանա ինքը ընտրություններով։ Հաջորդ հարց, ասում են անկլավները, այ Նիկոլը անկլավները տվեց, արա, հար, չեմ ուզում կոպիտ արտահայտեմ, իմ նախկին հաղորդումներից մեկի ժամանակ ես պարզ ապացուցեցի Արտվաշյանի օրինակով, թե ով այդքան բանը արե, հիմա է կրկնեմ, այդ այլա Լևոն Տեր Պետրոսյանը, Արտվաշյանը փոխանակելա մյուսների հետ, հիմա այդ բանակցություններով կամ մյուսները կմնան մեզ Արտվաշյանը իրանց, կամ հակառակը, ես չգիտեմ, բայց թող բանակցություններ անցկացնեն։ Լևոն Տեր Պետրոսյանը արածը բերում կցմեք այդ մարդու վրա։ Էլն եմ ասում, Նիկոլի հեն էլ անդրադինքը ինչ չի տարգրում, բայց եղեք ազնիվ։ Հաջորդը, որ ուզում է հիշեցնել, ձեր հիշողությունները թարմացնել, թե չէ շուտ եք մոռանում, Սերժ Սարգսյանի ժամանակ, եթե չեմ սխալում, 11 թվականին Հայաստան մուտք գործեց լեհական Լյուբավա ընկերությունը, եւ Հայաստանը սկսեց Հայաստանի տանկերը Т-72-ները մոդեռնիֆիկացնել միջև Т-90-ի մակարդակի, որը եւ դա չարեց։ Ինչի չարեց, հարցեք Սերժ Սարգսյանին։ Լյուբավա ընկերությունը ստեղ բացվավ, պաթետիկ ձևով հերթացով հաղորդեցին, մեկ էլ մյուս, պետք է արտադրել, քողարկիչ ծածկեր, հիմա ասեք տեստեմ, 16 թվականի եւ չքարորյայի եւ 44 օրյա ժամանակ ինչքան քողարկիչ ծածկեր չեք տեսել դուք, հա, ինչքան եք տեսել, իսկ ինչի՞ չի արտադրվել, էդ էլ հարցեք Լևբանին, Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, պետք է արտադրել ԶՀ բաշկոներ 4-րդ սերունդին ժամանակվա, որ լեհական բանակներ օգտագործում, քանիսն է դուք տեսել ԶՀ բաշկոն, հարցրեք Սերժ Սարգսյանին։ Ամենակարևորը պետք է արտադրել ռեզինից պատրաստված տարբեր զենքերի, տեխնիկաների մակետներ, որպեսի ընենց անեին, որ շտամի խոթեր մակետը
եւ ոչ թե մեր հակաօթային պաշտպանությունը տանկերը հրետանին մեկել մյուս։ Քանի հատ ես մակետն արտադրե։ Այդ էլ հարցեք Սերժ Սարգսյանին։ Արամոթ ունեցեք էլի վերջի վերջո։ Ինչ անում եք, ձեր սուտը բռնվում է, սսկվեք տեղներ, նստեք, թողեք աշխատեք։ Դուք ամոթ ունեք, թե չէ վերջի վերջո։ Գանե Հակոբյանին։ Ասում եք հերոսաց են մայր։ Գիտեք ինչ կա, մի քանի հարցեր եմ դրա մեջ անդրադառնալու։ Կան մարդիկ ծնողներ, որոնք որ սրիկա են, բայց երեխան հերոս է։ Հոյակապ ազնվորություն է։ Կները պետք է արդեն։ Ես թույլ չեմ տալիս։ Կան մարդիկ, որ հոյակապ ազնվորություն են, բայց իրենց երեխան են ասել։ Ազնվորումներ մենք չենք անում, ձեր տեսակետը։ Հիմա նրանք մահացել են, զոհվել են, էդի ճակատագիր էր։ Բայց այդքան կենթանի մնացողներ կան։ Նրանց ծնողները հերոսացին չեն։ Ձեզ ինչն է ավելի շատ որթովեցնում այս միջադեպի հետ կապված։ Եկեք որակավորումներ չանենք, դա Դա ո՞տա որակավորում ես չեմ անում, այլ ուղղակի անկես մտեք անկես խոսանք։ Եթե ես օրինակ ամբողջ 90-ականների պատրաստ հետո կենթանի եմ մնացել, մեղավոր եմ։ Իմ նման հազարավորները մեղավոր է, որ կենթանի են մնացել։ Կա հայկական ասացված, գնա մերի, որ գամ սիրեմ։ Ինչա մենք մերելը պաշտենք։ Մերելներին պետք է հարգենք։ Հիշատակները վարպայենք։ Դուք նկատի ունեք։ Բայց մտածեք ու կենթանի մնացածների մասին էլ։ Ձեզ ինչն է ավելի շատ այստեղ վրդովեստում։ Այն որ ես վրդովեստում եմ, որ զոհվածի փաստը դարձնում են առիթ սկանդալներ սարքելու համար։ Երկողմանի։ Ես ծնող որտե՞ղ բան անում։ Մի բան մենակ Բաղրամյան գյուղում մեկը կար, ոչ արդեն կոնկրետ խոսալու անով։ Անում չեմ տա, բայց կարծեմ դա Բաղրամյան գյուղում երեխան զոհվավ 44-ի ժամանակ։ Մի քանի կարծեմ 20-25 միլիոն դրամ իրան փող են տվել։ Ինքը իրեք հատ ավտոյ արի, ուզմա չորտել արնի, ու հպարտանումա, որ եկան ավտոանի։ Ասր իրեք հատ դուք հպարտացորդես տղա ունեց, ոչ թե տղուտ արյունով ներկված փողը բեպարան Հուշանյան, կներեք, մենք ծածկ տեսանք, որ աշխատի իր ոտով մտավ, բայց տեսանք նաև իրան ավտոյի դուրս գցելը։ Եթե մեկը ինքը դուրս է գցել իրան ավտոյի, նշանակում է ինքը չուզեց է գնալ։ Դե մենք չգիտենք մեքենայի մեջ ինչ է կատարվել, կատարվել է մի բան, որ ինքը իրեն դուրս է ներել։ Այդ թողնեք, դա չի դա, այնտեղ իրան կարծե դու եք ծածկ, դու ես ծածկ, մենք չենք կարող ասել։ Այստեղ խնդիրը ո՞րն է, խնդիրը ո՞րն է։ Խնդիրը այն է, որ այդ մարդը թե իրան, ես իմ տեսակետն եմ ասում, եթե իրան ավտոյի դուրս է գցել, ուրեմն չնայած մենք չուզեց այդ հալ։ Եթե չուզեց այդ հալ, բայց տանում են, ուրեմն առևանգել է։ Ուզում գնար, կարող էր չնստել։ Բայց չէ, ասել է, ինքը հարգել է զովացի մորը, նստել է խոսա։ Դուք այստեղ ուղղորդում եք տեսնում ինչ որ բան։ Ես ուղղորդում եմ տեսնում Գայանի Հակոբյանի վրա, ուրիշ կողմից, բայց երբ որ ես հաջորդ օրը նորություններով կոնկրետ 5-րդ ալիքով կոնկրետ 5-րդ ալիքով։ Իսկ 5-րդ ալիքով մենք պատկանում սանկցիա գիտենք։ Ցույց են տալիս Ղարաբաղում միտինգ են անում մարդիկ, որոնք ասում են ազատություն Գայանի Հակոբյանին։ Այդ արդեն փոքր ապացույց, որի դատը կազմակերպված է եւ ում կողմից էդ էլ բարձր։ Այսինքն ձեր խոսքը ուղղված է հետեւյալին, որ այս ծնողներին չօգտագործեն քաղաքական։ Օգտագործում են, իսկ ծնողներն էլ ուզում են, որ իրանք օգտագործեն։ Ուզելը դա արդեն պարոն Ռուշանյան, դա արդեն Չէ, ես հասկանում չեմ, բայց եթե իրանք գնում են դրա այդ քայլին, այդքանից հետո, ուրեմն իրանք ուզում են, որ իրանք օգտագործեն։ Քայլերը կարող են ծնողների լինել էմոցիոնալ, քայլերը կարող են լինել պահիտակ, չգիտակցված, այստեղ հասարակության հենց 90-ական պատերազմից հետո ես գիտեմ հատ գումարտակի հրամանատարի, որ պատերազմից հետո 2 տարի հետո Հա, 2 տարի հետո ապրելու հեչ հնարավորություն չունեցա, մորն ուղարկելա, որ հաց բերի խանութից, նշեւ։ Մեջը մերն եկելա, արդեն տղան իր երակները կտրեմ, հացած ա ելը բանայի մեջ։ Գումարտակի հրամանատար։ Դուք մտածեք կենթանի մնացողների մասին։ Առաջի հերթին։ Բայց երբեք մի մոռացեք ու հարգեք զոհվածներին։ Առավել չեմ ոչ մեկը մյուսից զոհված, նրանք բոլորն էլ հավասար են։
Իսկ եթե հանգարդ ուզում եք առավելություն նկատեք, հանգարդ եթե դնենք ստենք արդեն քրքրել, բանից կարող պատահի, որ օրինակ այդ մարդը արժանի չի իհարկե, բայց քանի որ զոհվելը հարգում ենք, ուրեմն արեք մի ստիպեք, որ ընկնեք մանրուկների հետևի։ Պարոշանյան սա խոսում է նրա մասին, որ արդեն տարանջատում եւ բևեռացնում ենք նաեւ գնացելա, որտե գնացելա պարտ խոսանք նախկիների, հենց որ ես կարճ եմ կապում Ղարաբաղյան կլանը իր բոլոր կոնկրոմենտով, նրանց միջոցով։ Ուելը մտում, գնացեք ձեր տները վեր ընկեք, այս էր Աստծո։ Մի խանգարեք, դու կտենց հակառակ բաժանում եք ժողովրդին։ Իսկ մեզ հիմա միասնությունը հարկավոր։ Գնացեք ձեր համար նստեք, մեղավորներ թողած են իրանց դատվելուն, Նիկոլը դատվելու է։ Ինչի՞ բարի, մայց կարա պարզ ասեմ։ Այնի դատվելու է, առաջինը նրա համար, որ չտվեց իրավական գնահատական նախկիններին, դրա համար նրանք միջով հիմա ղժղժում են։ Նիկոլը դատվելու է, որ չտվեց արտաքին քաղաքականության անվտանգության ոլորտում ոնց ասեմ, պարիտետ, էլի կախվա Ռուսաստանի քաղաքից, որի համար մենք տեսանք ինչ արժանացանք։ Նիկոլը դատվելու է, որ 18 թվականին Ջոն Բոլտոնը եկավ Հայաստան, առաջարկեց Ամերիկայի հետ ստրատեգիկական պայմանագիր, եւ որ Ամերիկան զինվի հրաժարվավ Ռուսաստանից կախվավ, Ռուսաստանը բերեց պատմությունը մեր գլխին։ Պատերազմի միջև նոյեմբերի 9-ը Ամերիկան առաջարկեց, որ խաղաղապահ ուժեր մտցնեն դեղ սկանդինավյան երկրներից։ Նիկոլը եւ Ղարաբաղցիները, Արայիկ Հարությունյանը կախվան ռուսների փեջերից, ռուսներն եկան։ Ու միջև հիմա թափող Արունը Նիկոլի ձեռներին ա ու իրա ճակատին։ Իսկ նախկիներ թոստեղներ սսկվեն վեր ընգնեն, որտեղ իրանք են հիմքը դրետ ամեն ինչի։ Իրանք իրաց փայն ունեն, պետք է պատժվեն, դատվեն։ Նիկոլի իրա փայն ունի, պետք է պատժվի, դատվի։ Պարոշանյան, խոսենք ռազմական արդյունաբերության մասին, այս ամենը ընդհանուր իրավիճակի գնահատականը դուք տվեցիք, ձեր որդովն ունքը հասկանալի է, պետք է կանխել նման դեպքերը, որտև մեզ ներքին խժդժումներ պետք չեն, սահմանը ավելի կարևոր է, Արցախի 120,000 հայերի սահմանի համար նոր չեմ ասում, այդ տարանջատվությունը, գիտեք ոնց, հետո այս ինչ-որ խոսեմ ռազմական արդյունաբերության պահով, չէ՞, կտեսնեք, որ շատ բանով կախված է ներկայիս իրավիճակից։ Զինվորը պետք է հանգիստ լինի, որի զինվորը պետք է հոգեպես հանգիստ լինի, նա իրա աշկը չպետք է ուղի թիկունքին։ Հիմա զինվորը շատ դեպքում թիկունքիլա նայե մտածելով կարող է հանգարցակի այնտեղ ժողովրդի միջից որոշ մարդիկ կլեն, գազ մեզ թիկունքից խփեն, ամոթա չէ, ամոթա այդ որ ընդդիմադիներ քան ղժղժում են բանակի համար, մեկ նրանք բանակի համար չեն ղժղժում, արխայ մնացեք, նրանք բանակին խփելու համար է ղժղժում։ Լավ, ինչ որ ռազմական արդյունաբերությունից, ուրեմն ռազմական արդյունաբերության ոլորտում, այո, մեր մարդիկ աշխատում են, ես այն ինչ որ վերաբերում է ռազմական գաղտնիքին, ես դրան չեմ անդրադառնալու։ Հնարավորինս ենք խոսում, ուղղակի Հանրությանը որոշակի տեղեկացնում։ Չէ, ես այդ դրան չեմ անդրադառնալ, որտեղ կարող է պատահի մարդ եմ մանգարտ մոմենտտակ Բոբոֆը ժամանակ մեր կու բարել ասեմ, չէ, դրան չեմ անդրադառնա, ուղղակի կասեմ խանգարող հանգամանքներին, որը էլի գալիս կապում է ընդդիմադիների պահվածքի հետ էլ, նաև։ Չնայած ինչ որ դեռ չելևացող մասով, բայց իրականում գալիս նրանց հետ է կապվում։ Հիմա արդեն Հայաստանի ռազմական արդյունաբերության համար ստեղծված կազմակերպությունները սկսել են աշխատել, բայց նրանց խանգարում են օրենսդրական առանցին պահեր, օրինակի համար դեթ ասենք ինտելեկտուալ սեփականությունը։ Պետությունն ասում է, ես քեզ այդքան փող եմ տվել, ուրեմն քո ինտելեկտուալ սեփականությունը իմն է, արա առատ քաշը գնա, հա, մի խանգարեք մարդկանց, փող ես տվել, ինքը ստեղծել է ինտելեկտուալ սեփականությունը, այդ իրանը պատկանում, վաղը միշտ երբ որ արդեն դուք ցես արդեն պետությունը իրանից ապրանքը առնել, այդ փողի գումարի չափով անվճար վերցրի ապրանքը, բայց դա իր ինտելեկտուալ սեփականությունն է։ Չհատկացանք եկաք Սերժ Սարգսյանի ժամանակները, 50-52 ու զմարացրեք ինտելեկտուալ սեփականությունը, վերցնեք, որ փող աշխատեք, ամոթա։ Այսինքն ռազմական արդյունաբերության ոլորտում էլ են գնում այդ 50-50 հենա, ես թվում եմ 50-50-ն եմ, ի՞նչ անի չարակում, եթե ես էտի հնարել եմ, չէ Մարիջան, օրնակի համար, կոպիտ օրնակ եմ ասում, փողը տվել ես դու, չէ, ու ինձ ասում ես, էտի սարքել ես, էտի բանը իմ անունը պետք է լի,
Ես եմ ստեղծել, ոչ թե դու, որտե փողը ես եմ տվել։ Արդեն հիսով չէ, արդեն 100% քեզ է պատկանում։ Այդքան նույնը պետությունն է։ Ինչ ես դեդ բանանում, այդ մարդու սեփականությունը ինքնա ուղեղ դրե։ Հա դու 2 կոպեկ փող ես տվել, լավ ես արել, բայց այդ փողի չափով դու ապրանքը իրանից վերցրա։ Բայց ինտելեկտուալ բան այդ սեփականությունը այդ մարդուն է, այդ մարդուն տվեք այդ կազմակերպությանը։ Պետությունը խլում է։ Այո, խլում է։ Բարձր բնի մասով խլում է։ Այդ դրա համար շատ բան առաջ չեն ընդում։ Այո, պետությունը պետք է ֆինանսավորի։ Ֆինանսավորի, թող այդ մարդը ստեղծի։ Դու իրանից կարծես արդեն արելու ժամանակ քո ֆինանսավորած գումարի չափը թողնի այդքան անվճար քես տա այդ գումարի չափով։ Բայց դանդել ապրանք դու առավ որ այդ մարդը իմանա արդեն փող կուտակել դնել նորը ստեղծելու համար, ինչ որ գիտական հարցաներ անելու համար, մեկ էլ մյուս։ Իսկ ինչու չենք վստահում, որ տանք պետությանը եւ այդպես համ իրար հետ աշխատենք, ի՞նչն է դեզ անհանգստացնում։ Պետությունը, գիտես ո՞նց, նախ առաջինը, երբ որ պետական ղեկավարության տակ է ընկնում, ինչպես միշտ ինչ որ մի ժամանակ արդեն գալիս նստում է ինչ որ մեկը, որը որ սկսում է ոչաթել ամեն ինչ։ Վտանգը դրա։ Այո, բացի դա, պետությունը հենց հիմա ինչքան 5-րդ շարժության ներկայացուցիչներ կամ պետական կառավարման օգակներում բոլոր։ Բնակ ամեն ինչ արդեն հայտնելու են։ Այդ մեր գաղտնիկն է, մեր սեփակը, մեր գաղտնիկն է դա։ Եթե պետք է ռուսին 10, մյուսին 10, այնտեղ կոզենքը չի աշխատի արդեն։ Հիմա դուք ո՞ւմ եք այս հարթակից ձեր։ Ի՞նչ։ Ո՞ւմ եք դիմում այս հարթակից։ Սովորաբար։ Այդ հարցը սպիրամը դուք եք Նիկոլ Փաշինյանին։ Մտածեք այդ մասին։ Խոսում ես։ Դոգմատիկ հայտարարություններ մի արա։ Կոնկրետ գործի անցի, այստեղ ի՞նչ է։ Որ այդ մարդկանց ապահովեք։ Ապրանք են դերից բերում, այդտեղ մաքսային գներ եք դնում, եկեք տվեք արտանություն, առանց մաքսի թող բերեն։ Այսինքն այդ ոլորտում աշխատողներին արտոնություններ տալու փոխարեն նրանց աշխատանքը դժվարացնում է։ Արտոնություններ տալիս են, բայց այդ ամենը այնքան չնչին կամաց-կամաց է տեղը շարժվում, որ մեր ժամանակի համար անբավարար է։ Իսկ ինչ կարող ենք անել, եթե մեզ հնարավորություն են տալիս այդ կազմակերպություններին լիարժեք։ Դա մենք ենք խանգարում, եթե օրինակի համար ես այդ բաժակ ստեղծողն եմ, չէ՞, էկրանի մեջ Ռուշանյանը գալիս ես խանգարում է, որ բաժակը ստեղծեմ, այդ թուղթը պետք է բերեմ, թուղթը բերում եմ, մաքսատանը պահում եմ ամիսներով, ուշացնում է, չէ՞ գործը։ Իսկ հանդիպումներ ունեցել եք որոշակի օղակների հետ, ի՞նչ են ձեզ։ Ես ունեցել եմ որոշակի օղակների հետ հանդիպում, նրանք փորձել են իրանց արդարացնել, ոչ այդ բանի նախարարի ժամանակ, փորձել են իրանք արդարացնել, բայց գիտես ինչ, այդ ավելի շուտ, այդ ասեմ, իրանց անգործունեությունը քողարկելու միջոց է։ Իսկ մենք ժամանակ չունենք։ Գիտեք ո՞նց, այլմա ժամանակ, որ այդ խոսակցության ժամանակ մարդ չի դիմանում, ասում է սեղանը վերցնեմ, կամ այդ մարդու գլխնել, որ իրանց դնում այդ էշի տեղ։ Իսկ եթե չեն լինում այդ սահմանափակումները, եթե չեն լինում, եթե ազատականացնեմ այդ ոլորտը, հավատացեք, մենք շատ արագ կզարգանանք, շատ արագ։ Իսկ ո՞վ պետք է վերահսկի։ Պետությունը թող վերահսկի, ոչ մեկը ոչ բան չի ասում, վերահսկելու մասով ոչ մեկը ոչ բան չի ասում, բայց վերահսկելը ուրիշ է, խանգարելը ուրիշ է, դրանք տարբեր բաներ են։ Թեկուզ օրենքով այդ կազմակերպությունը, օրինակ, ո՞ր մի կազմակերպություն կուզենա, որպեսզի իր գաղտնիքը դուրս գա։ Հիմա աշխարհում ամենաշատ տարածված է այդ բանը, շպիոնաժը, որ կան, այդ ինտելեկտուալ սեփականությունը գողանալ, արդյունաբերական գաղտնիքներ գողանալ, մեկ էլ մյուս։ Ցանկացած ընկերություն ինքը շահագրված, որ իր գաղտնիքը դուր չգա։ Տվեք այդ մարդկանց այդ առևտուր արեք, թող այդ մարդը հարստանան այդ կազմակերպությունները, որ իրանք դեթեն իրանք անվտանգային ծառայությունը, որ դուր չգա։ Պարոն Ռուշանյան, կան կոնկրետ կազմակերպություններ, որոնք դիմել են ձեզ, որոնց հետ դուք աշխատում եք, որ այդ խնդիրները հիմա վերեք բարձրացնում։ Չէ, այդպես որ ասեմ, ինձ դիմել են, որ իրանք անունները բարձրացնեմ, չէ, բայց երբ որ շփվում ես մարդկանց հետ, այսինքն կան դեպքեր, որ արդեն, հա, դե խոսակցության ժամանակ արդեն մարդիկ բացում են, ասում են որոշ բաներ, օրինակ ես հիմա ստեցելնելու եմ, գնամ Շանի նգո կազմակերպությունը, ռազմական արդյունաբերության ոլորտով,
գնամ հատ այնտեղ ու ակերտը տեսնեմ, մարդկանց ասեմ, խոսամ, բան ու բնականաբար մարդկանց լսելուց արդեն նրանց երկու կողմերի դառնել ես էլի իմանում, հա։ Եթե փորձեք օգտակար լինել, իհարկե, եթե կարանք մի բանը օգնենք, ա գիտեք ոնց է, մենք պետք է հիմա լինենք միասնական, իրար օգնենք եւ ոչ թե փողոցում այնտեղ լսվենք, ասենք Արցախը հանձնեն։ Ինչի՞ ով Արցախը հանձնեն։ Արցախ հանձնել նախկինները, ինչ եք լույս այդ կո մենք կամ անգնում։ Հիմա որ հանգած Հայաստան ասում է Արցախին պետք, Արցախը պետք է Բաքվի հետ նստի խոսակցության, բա ինչի՞ պետք, իսկ ինչու՞ չպետք է նստես խոսակցության։ Հիմա եթե ամփոփենք այսօրվա մեր հանդիպման նպատակը, նորից ամեն հանդիպման ժամանակ դուք խոսում եք մեր համախմբան կարևորության մասին, եւ այսօր բարձրաձայնում եք նաեւ ռազմական արդյունաբերության զարգացման հետ կապված որոշակի խոչընդոտների մասին։ Եվ խոսում եք, որ երբ որ միասնական լինենք, կկարողանանք նաեւ զարգացնել ռազմական արդյունաբերությունը եւ ինքներս կկարողանանք պաշտպանել մեր սահմանները եւ այո, իհարկե, դրան, բայց գիտես ոնց է, մի բան էլ ասեմ, կարողանես վերամբարձ թվա, անհասկանալի որոշ մարդկանց համար, գուցե Հայաստանի ազգաբնակության 90% համար, բայց արեք ժողովրդի, ոնց անենք, մեր միասնության համար, ինձ թվում է ամենաճիշտ ճանապարհը մեր ինքնությանը վերադառնալն է, մեր ակունքներին վերադառնալն է։ Այդ ֆոնի վրա ես ուզում եմ հարց տալ Հայաստանի կառավարությանը եւ կրթության նախարարությանը։ Մեսրոպ Մաշտոցը տարերը ստեղծելուց, ունեցել ստեղծել, որ ինքը մի ամբողջ գիտական համակարգ է, ինչ է 3 հատ առավելացրել, վերադարձեք 36 տարերին։ Ես համոզված եմ, վաղը մեսրոպ գտնես սեպագրեր, որոնք որ կարելի է ընթերցել միայն մեր հայկական բարբարներով, մեր հայկական բարբարից ինչ է մնացել։ Քանի բարբար է մնացել։ Պարոն Ռուշանյան, քանի որ մի րոպե, այս մոմենտով խոսքը շարունակեմ, վերջացնեմ։ Հաջորդը, մենք օգտագործում ենք Գրիգորյան տոմարը։ Ինչի՞, մեր Հակյան տոմարը կա։ Ինչի՞ մեր Հակյան տոմարը չենք օգտագործում։ Ուկրաինայում հասարակ բան, չես լսի, որ ասեն, հում վար, փետր վար, մարտ ամիսները, հալ իրաց ուկրաինական անվանումներն են։ Իրանում իրանց տոմարն են, իրանք Հայկյան տոմարն եմ ճարվից օգտագործվում։ Իսկ մենք մեր Հայկյան տոմարը թողած ընկել ենք Գրիգորյան տոմարին, վերադարձեք մեր ակունքներին, վերադարձեք մեր ակունքներին։ Ծակազարդի տոնը դարձում են ինչ տոնը, պատճառատեսության, թե ինչ, կներեք, այդ ծակազարդի տոնն է, վերադարձեք մեր ակունքներին, մենակ մեր ակունքներին վերադառնալով մենք կարանք իրար հարգել, իրար լսել, իրար ընդունել։ Իսկ քանի մենք ուրիշների տրած ծրագրերով ենք շարժվում, իրար հեր ենք անիծելու։ Պարոն Ռուշանյան, քանի որ խոսեցիք կրթության մասին, այսօր մեր դպրոցներում հնչում է վերջին զանգը, մենք ունենալու ենք շրջանավարտներ, ինչ կմաղթեք մեր այս ծերունդին, որը կյանքի նոր փուլ է մտնում մեծ վճռականությամբ եւ հույսերով։ Ես այս ծերունդին ցանկանամ երջանկություն, լավ գիտելիքներ սովորեք։ Սովորելը ամոթ բան չի, ամոթա չսովորելը, չիմանալը, տգետ լինելն ամոթ։ Ինչքան կարակ, ինչքան հնարավոր է ավելի շատ գիտելիքներ հավաքեք, որ այդ գիտելիքները օգտագործեք մեր հայրենիքի զարգացմանը։ Հավատացեք, վաղը միսօր այնքան արդեն ուրիշ տեղերից մարդիկ են լսվելու, ու ժամանակից կյանքը, երբ որ արդեն մենք աշխարհի հետ կնդկրվենք, ձեզ հնարավորություն կտա դուրս գալու ամբողջ աշխարհ։ Իսկ Աստծո, այդ հանգած հայը մի քիչ խելքը գլուխը հավաքի, վերադառնա իր ակունքներին, հավատացեք, որ Հայաստանն աշխարհը ղեկավարելու, հայազն աշխարհը ղեկավարելու, սովորեք։ Մենք էլ ենք բոլորին շնորհավորում ենք եւ ամենակարևորը խաղաղություն լինի, որպեսզի մեր երեխաները կարողանան հասնել իրենց նպատակին, կրթվել եւ օգտակար լինել հայրենիքի համար։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում մեր տաղավարին հյուրընկալելու համար, պարոն Ռուշանյան։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։